Հայաստանում սկսել են շատ ամուսնանալ եւ շատ ամուսնալուծվել։ Արմելուր լրատվականը տեղեկացավ, որ այս տարվա ին ամիսներին գրանցվել է ամուսնության 12796 դեպք։ Նախորդ տարի այս թիվը կազմել է 9038։ Стаացվում է, որ մեկ տարվա ընթացքում 3758-ով ավելացել են ամուսնության դեպքերը։ Մեզ հայտնի դարձավ, որ ավելացել են նաեւ ամուսնալուծվող զույգերի թիվը։ Պաշտոնապես մեր Հանրապետությունում այս տարվա ին ամիսներին ամուսնալուծության 3 297 դեպք է գրանցվել։ Արմլուր ներատվականին հայտնի դարձավ նաև թե ո՞ր մարզում են ամենաշատ նամուսնալուծվում։ Բնականաբար ամենաշատ ամուսնալուծությունները գրանցվել են Երևանում։ Դրանց թիվը կազմում է 1860։ Հաճորդը Կոտայքի մարզն է, որտեղ ամուսնալուծության դեպքերի քանակը կազմել է 262։ Բայց մյուս կողմից նշենք, որ Կոտայքում ամուսնացել է 1015 մարտ։ Նշենք, որ Լոռու մարզը ամուսնալուծությունների թվով իևս առաջատար դիրքերում է այս մարզում ամուսնալուծվել է 220 մարտ, ամուսնացել 924-ը։ Արմլուրին հայտնի դարձավ նաև որ Տավուշի մարզում ամուսնալուծվել է 87 մարտիս կամուսնացել 452-ը։ Օրինակ Գեղարքունիքի մարզում գրանցվել է ամուսնալուծության 101 դեպք, իսկ ամուսնության 742 դեպք։ Մասնագետները կարծում են, որ վաղ տարիքում ամուսնության դեպքերը, երբ կինն ու տղամարդը չեն պատկերացնում, թե ում հետ են ամուսնանում եւ ինչ սպասումներ ունենան ապագա կողակցից, ժամանակի ընթացքում կարող են հանգեցնել հիասթափության եւ ամուսնալուծության։ Մյուս կողմից սղամարդկանց մեծ մասն ամուսնալուծությունից հետո բավականին հեշտությամբ է ամուսնանում երկրորդ, անգամ երրորդ անգամ, իսկ կնոջը Հայաստանում նման հնավորություններ ավելի քիչ են ձերվում։ Մասնագետների եւս մի շրջանակ ըտնում է, որ ընտանեկան ունությունների պատճառով է, որ ավելանում են ամուսնալուծությունները։ Օրինակ, եվրոպական երկրներում ամուսնալուծությունների հիմնական պատճառը անհավատարմությունն է, իսկ ըստ մասնագետների, «մեր երկրում կնոջ դավաճանության դեպքերը շատ քիչ ถี่ են կազմում»։ Հայաստանում հիմնականում տղամարդիկ հավատարիմ չեն։